Դրամաբանորեն դա ուրեմն շարադրվում է։ Եթե պարոն Սապարյանն ասել, որ այս օրը Տիգրան Սարգսյանը, որի արտասահման գնալը միշտ գրանցվում է և ֆիքսվում է, և Կտյուանի հետ միասին չվերթով գնացել է Դուբայ։ Բայց դա պարտադիր չի։ Պարտադիր է։ Նոր ասել, որ պարտադիր է։ Պարտադիր է իր համաձայնությունը, դա կլինի ֆիզիկական ներկայության, թե նաև նոտարական կարգով լիազորման ճանապարհով դեական չի։ Եթե այդքան խորացել եք, մի հատ ասեք, Պողոսին ա տվել, Պետրոսին ա տվել, որ նոտարում ա դա գրանցվել, մի հատ ասեք էլի։ Դետակնությունը պետի բացահայտի, դասեք Հասաֆանը կամ Ահարադ Եվեկյանը չպետի բացահայտեն։ Ասվածա Վաղոքանով Դուբայի միատել օֆշոր համար։ Չի կարող այդպիսի բան բացահայտել, որ օրենքում ա գրված, որ Հայաստանի քաղաքացին իրավունքը օֆշոր բանկերում արժի բացել։ Ունի, բայց Փայլակ Հայրապետյանի փողերը հյուրացնելու իրավունքը չունի։ Ով ասես, որ հյուրացնելա, նորից եմ ասում, ենթադրությունը։ Չէ, բայց Ամերիա բանկից փոխանցումները վերաբերվել են ադամանդագործությանը և, այսպես ասեմ, ոսկի որոնողների արկածներ ներծրանք։ Հետո չկա այդ 10 միլիոնը։ Փայլակ Հայրապետյանի ունեցվածքը նույնպես չկա։ Դե հիմա պիտի դրա մասին Կճոյանը եւ Վարչապետը պիտի պատասխանեն։ Զբաղվեն, բերեն հանրությանն, ասեն, որ ով ա տարի ինչ արել։ Ուղղակի ենթադրության վրա։ Ենթադրություն չի, հրապարակվել է փաստաթուղթ Էդիկ Բաղդասարյանի կողմից այն մասին, որ Վարչապետի հասցեով, Վարչապետի անվամբ, Կճոյանի անվամբ եւ Աշոտ Սուկյասյանի անվամբ բացվել է օֆշորային կազմակերպություն, կատարվել են փոխանցումներ այդ կազմակերպության հաշվի համարին, և խոսքը վերաբերվում է Ամերիա բանկից ստացված հաշվի փոխանցումներին, որոնք վերաբերվել են Փայլակ Հայրապետյանի ունեցվածքի գրավադրմանը։ Էլ ինչպես, այս ամեն ինչը պատահական էր, որ այն նույն բանկի հետ էր կատարում գործարքը, որտեղ գրավադրվել էր Փայլակ Հայրապետյանի ունեցվածքը, պատահական էին այն երեք անունները, որոնք ադամանդագործության այդ հավաքին մասնակցել էին, ինչպես Փայլակ Հայրապետյանն էր։ Բանկային գործարք արել է։ Իհարկե արել եմ։ Դու ո՞նց ա գործարք։ Շատ փոքր չափերի, իհարկե ես կա երջանիկ չեմ, որ միլիոններ փոխանցեմ։ Ո՞նց ա գործարք հենց խնդիրը դրանում ա, չէր կարող Տիգրան Սարգսյանի չի մացության միլիոններ փոխանցվել, ուրեմն Երևանից Կիպրոս, հետո Կիպրոսից Երևան, կարող էր պետքան շատ փոխանցում կատարվել 3-4 տրանշով։ Կատարելու համար պետք է պայմանագրային հիմք, պետք է դրած գումարը ապրանք ունենա օրինական ծախում, սերտիֆիկատ պրայսխաժենի, սերտիֆիկատ կաչիստվի, բոլորը պետք է լինի, օպերատորները պետք է իրատ խոսեն, համոզում են, որ սեղ ոչ մի կրիմինալ չկա, նոր գործարքը կատարվի։ Ես մի հատ հարց եմ ուզում ձեզ տալ։ Եթե սեղ կրիմինալ կա, ոչ մի բանկ դրան չի գնա։ Տիգրան Սարգսյանը այն պահից, երբ որ հայտարարվեց, որ օֆշորի հետ կապված է իր անունը, հայտարարեց, որ ինքը դիմում է դատախազություն, պարզելու, թե այդ որ սրիկան է գրանցել։ Այո։ Տիգրան Սարգսյանը ճանաչում էր Աշոտ Սուկյասյանին։ Ճիշտ է, Աշոտ Սուկյասյանը մի քանի շաբաթ հետո, եթե չասեմ ամիս անց, հայտարարեց, որ գիտեք, դա ես եմ բացել։ Եվ բացել եմ Տիգրան Սարգսյանի և Կճոյանի անունները օգտագործել եմ, որպեսի իմ ձեռից բիզնես չխլեն։ Հիմա սա մի կողմ եմ թողնում այս հայտարարությունը։ Ուրիշ երանգ ասա։ Աշոտ Սուկյասյանը հետևյալն ասում, եթե Տիգրան Սարգսյանը չգիտեր, թե ով ա բացել, նա չէր կարողանում զանգահարել Աշոտ Սուկյասյանին, ասել ով ա բացել իմ անունը։ Եթե նա իմանար, գուցե զանգեր։ Ինչու մի քանի շաբաթ լռեցին և դրանից հետո նոր Աշոտ Սուկյասյանը այն պահին, եւ որ հայտարարվեց հետախուզում, նոր հայտարարեց, ասեց, սա ես եմ բացել, այո, Տիգրան Սարգսյանը և Կճոյանը կապչում են։ Մեջքը սպիտակ է։ Բայց ինչու չէր կարում այդ նամակը շոգել։ Փոքր սուտը դառնում է մեծ սուտ, մեծ սուտը դառնում է մեր հանդիպումը, ու մենք սկսում ենք խոսել են թեմաներով։ Պարոն Ադիբեկյան, ինչու Տիգրան Սարգսյանը չի դիմել դատախազություն Աշոտ Սուկյասյանին զրպարտության համար, պատասխանատվության կանչելու համար։ Ես չգիտեմ ինքը ինչ ա գրել դատախազության։ Գրել է այդ որ սրիկանը իմ անունով բացել։ Դա հիմա սրիկայի անունը կգտնեն։ Չի ասել այս սրիկան։ Կարո՞ղ է Սափարյանը ասի, ես չեմ բացի, Պողոսն ա բացի։ Դա չանելու համար երկու բանկա, երկու պատճառ, կամ զանգել ասել Աշոտ ջան, այսով ա արել, նա ասել ա ես եմ արել։ Միակ բանը հետևյալն ա, մեր այսօրվա հանդիպմանը, ոչ մենք դատախազություն ենք, ոչ հետաքրքրական մարմին ենք, դու քաղաքական գործիչ ես, ես սոցիոլոգ եմ, կարևորը որ… Եթե ես ձեր օգտագործած բառը օգտագործեմ, չեք վիրավորվի, դեմագոգիան։ Ես դեմագոգիա եմ կանում։ Ես փաստ չեմ ընդունել, չեմ գրանցել և չեմ… Բայց այդպես մենք միշտ քրեական պատասխանության հարցը թողնում ենք այսպես հեռավոր, մշուշոտ պայծառապակայում։ Չենք թողնում, դա մեր գործը չի։ Հայաստանի դեպքում մի քիչ անհավատալի է, չէ՞, որ Վարչապետ նման գործերին ու պաշտ
Bolor երկրներում դա կասկածիլ է, թե այդ եկամուտները ապօրինի են եւ ցանկացած լուրջ քաղաքական գործիչ պետական պետք է կույսի նման իր պատիվը պահի։ Այո, հայա տարօրինակը որ դրա համար մեր բան հետեւյալն է։ Թուրքը տա որ նման, որ թուրքը տա որ նման գործարքներ կապեն նրա անվաններ, եթե իրոք դա այդպես է, նա նույն օրը պետք է տա հրաժարական։ Պարոն Ադիբեկյան, հենց դրա համար եմ ասում, Կճոյանի եւ վարչապետի վարքագիծը իմ համար անհասկանալի, թե ես աստված չաներ ընկած լինեի նման մի սկանդալի մեջ, իմ վարքագիծը այդպեսին չէր լինի։